Բարև ժողովուրդ։ Բարև ձեզ։ Երկար ժամանակ չէր վերանորոգվում, խնդիրներ կային շենքի հետ կապված, պատմամշակութային արժեք էր, բայց փլուզման եզրին ինչպես որոշեցիք ֆինանսավորել եւ արդյոք խոչընդոտներ չեղան, հա, ոնց համագործակցեցիք։ Եթե ազնիվ լինենք, լուրջ խոչընդոտներ չի եղել, բոլոր կողմերից աջակցություն ենք ստացել։ Ընդհանրապես Գյումրին, Հայաստանում մի քանի քաղաք կա, որ ունի պատմամշակութային ժառանգություն լավ ու ճարտարապետական լավ ժառանգություն։ Մեկը Գյումրին է, մեկը Գորիսը, իմ կարծիքով Երևանի որոշ հատվածներ, եւ դա պետք է դառնա ապագա տուրիստական Հայաստանի ներգնա տուրիզմի հիմնական շարժիչ ուժերից մեկը։ Ու Գյումրի այս ճարտարապետական ամբողջ արժեքը պետք է մենք փորձենք ռեստավրացիայի ենթարկենք հին շենքերը ու վերադարձնենք իր հիմնական տեսքը, որը շատ կխրախուսի ներգնա տուրիզմին, նաև մեր հյուրերի համար էլ Հայաստան եկող, որ բացի Երևանից ուրիշ քաղաքներ էլ կան, որովհետև միլիոնավոր մարդիկ գալիս են Հայաստան եւ հնարավորություն կունենան նաև տեսնել մեր երկրորդ քաղաքը։